Ուկրաինայում պատերազմը դադարեցնելու հարցով Միացյալ Նահանգների, Ուկրաինայի եւ եվրոպական մի քանի երկրի արտգործնախարարների Լոնդոնում այսօր նախատեսված հանդիպումը չեղարկվել է, երբ պաշտոնյաներից մի քանիսը հրաժարվեցին մասնակցել հանդիպմանը, որին պետք է քննարկվեր կարգավորման ամերիկյան առաջարկը։ Այսօր քննարկումները կշարունակվեն ավելի ցածր մակարդակով։ Ուկրաինայի արտգործնախարար Անդրեյ Սիբիկան այդուհանդերձ կհանդիպի բրիտանացի պաշտոնակցին։ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Թեմի Բրյուսն ասել է, որ պետքարտուղար Մարկո Ռուբիոն հանդիպմանը չի մասնակցի հագեցած գրաֆիկի պատճառով։ Նա չի մասնակցի Լոնդոնում տեղի ունեցող հանդիպումներին։ Գիտեմ, որ գեներալ Քիթ Քելոգն է այնտեղ եւ հետեւաբար նա կմասնակցի այդ քննարկումներին։ Մինչդեռ բանակցություններին մասնակցող ամերիկացի պաշտոնյան անանուն մնալու պայմանով Axios-ին ասել է, որ Ուկրաինան երեկ հասկացրել է, որ մտադիր են քննարկել 30-օրյա հրադադարի հնարավորությունը, այլ ոչ թե ամերիկյան առաջարկը, ըստ որի Ուկրաինան պետք է Ռուսաստանի մաս ճանաչի գրավված տարածքները, այդ թվում Ղրիմը։ Արդյունքում Վաշինգտոնում որոշել են, որ հանդիպմանը չեն մասնակցի պետքարտուղարն ու ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը, այլ միայն բանագնաց Քիթ Քելոգը։ Ուկրաինայի նախագահը երեկ հայտարարել էր, որ ուկրաինական պատվիրակությունը Լոնդոնի հանդիպանը քննարկելու է առանց նախապայմանների կամ ժամանակավոր հրադադարը։ Վլադիմիր Զելենսկին ասել էր, որ Կիևը պատրաստ է ամբողջական հրադադար հաստատելուց հետո Ռուսաստանի հետ բանակցել ցանկացած ձևաչափով։ Նաև շեշտել, որ Ուկրաինան Ղրիմը չի ճանաչում Ռուսաստանի մաս։ Ուկրաինան իրավաբանորեն չի ճանաչում Ղրիմի օկուպացիան։ Այստեղ խոսելու ոչինչ չկա։ Դա մեր սահմանադրության շրջանակներից դուրս է։ Դա մեր տարածքն է, Ուկրաինայի ժողովրդի տարածքը։ ԱՄՆ փոխնախագահ Ջեյդի Վենսն իր հերթին ասել է, որ ԱՄՆ-ն շատ հստակ առաջարկ է ներկայացրել կողմերին, ապա կրկին սպառնացել, որ Վաշինգտոնը դուրս կգա բանակցություններից, եթե կողմերը չհամաձայնեն իր առաջարկին։ Ժամանակն է, որ կամ նրանք համաձայնեն, կամ ԱՄՆ-ն դուրս կգա այս գործընթացից, ասել է Վենսը, նշելով, որ անհրաժեշտ կլինի տարածքային զիջումների գնալ, նոր սահմաններ գծել, որոնք մոտ կլինեն ճակատային ներկայիս գծերին։ Պետք է տարածքային փոխանակումներ լինեն։ Ներկայիս գծերը ինչ որտեղ նրանց մոտ ի վերջո կարծում եմ սահմանային նոր գծեր կանցկացնեն ճակատում։ Կրեմլի խոսնակն ասել է, որ Ռուսաստանը շարունակում է երկխոսությունը ԱՄՆ-ի հետ հնարավոր կարգավորման շուրջ, սակայն Եվրոպայի կամ Ուկրաինայի հետ շփումներ չկան։ Դմիտրի Պեսկովը նշել է, որ Լոնդոնում Միացյալ Նահանգների եւ Ուկրաինայի բանագնացները պետք է մոտեցնեին դիրքորոշումները, որպեսզի Միացյալ Նահանգները շարունակեր իր միջնորդական ջանքերը։ Որքանով հասկանում ենք, դեռ հնարավոր չի եղել մոտեցնել նրանց դիրքորոշումները որոշ հարցերի շուրջ եւ այդ պատճառով այդ հանդիպումը չի կայացել։ Մեծ Բրիտանիայի արտգործնախարար Դեյվիդ Լամին երեկ X-ում գրել էր, որ Ուկրաինայի հարցով արդյունավետ հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների պաշտոնակից Մարկո Ռուբիոյի հետ, հավելելով, որ բանակցությունները շարունակվում են նույն տեմպերով, իսկ Լոնդոնում այսօրվա հանդիպմանը կմասնակցեն այլ պաշտոնյաներ։ Մեծ Բրիտանիան աշխատում է Միացյալ Նահանգների, Ուկրաինայի ու Եվրոպայի հետ հանուն խաղաղության եւ վերջ դնելու Պուտինի անօրինական ներխուժմանը։ Սա վճռորոշ պահ է Ուկրաինայի, Բրիտանիայի եւ Եվրատլանտյան անվտանգության համար։ Եվրոպացի դիվանագետը անանուն մնալու պայմանով ազատությանն ասել է, որ հանդիպմանը չմասնակցելով Միացյալ Նահանգները հավելյալ ճնշում է գործադրում Ուկրաինայի վրա։ Քաղաքական վերլուծաբան Օլեգ Սահակյանն էլ ազատությանն ըստ հեռուստաալիքին ասել է, որ այսօրվա բանակցությունները տեխնիկական բնույթի կլինեն, թե ինչպիսին կարող է լինել հրադադարը։ Այս պահին բոլոր կողմերը փորձում են օգուտ քաղել գործընթացից, իսկ Միացյալ Նահանգները որևէ պարտավորություն չի ստանձնի, ասել է նա։ Ամբողջ առեղծվածն այն չէ, թե ինչպես կավարտվի բանակցային գործընթացը։ Դա բավականին պարզ է։ Այն կտապալվի 90+% հավանականությամբ։ Հարցն այն է, թե ինչ ռեսուրսներով եւ ինչ վիճակում բոլոր կողմերը դուրս կգան դրանից։ Դիվանագիտական ճակատում այս իրադարձությունների ֆոնին ռուսական զինուժն այսօր անօդաչուներով հարվածել է Դնեպրոպետրովսկի շրջանի Մարգանեց քաղաքին, կա 9 զոհ, 30 վիրավոր։ Գիշերն էլ հարվածել են Օդեսային, Խարկովին եւ Պոլտավային, կան տուժածներ։ Ռուսական կողմն իր հերթին հայտարարել է, որ Դոնեցկում եւս մեկ բնակավայր է վերցրել։